Սանկտ Պետերբուրգի Four Seasons հյուրանոցում է երեկոյան Նիկոլ Փաշինյանը հանդիպել Սանկտ Պետերբուրգի հայ համայնքի փոքրաթիվ ներկայացուցիչների հետ։ Հանդիպումից 30 վայրկյանանոց ռիլ է տարածել Փաշինյանը։ Ըստ պաշտոնական տեղեկության, նա պատմել է Պուտինի հետ հանդիպման մասին, անդրադարձել Հայաստանի կառավարության առաջնահերթություններին, արտաքին քաղաքականությանը, TRIP նախագծին։ Փորձագետները նկատել են, որ Սանկտ Պետերբուրգում տասնյակ ազդեցիկ ու խոշոր համայնքային գործիչներ կան, որոնք սակայն չեն մասնակցել հանդիպմանը։ Հանդիպումը կազմակերպվել է ծածուկ, հավաքվածները չեն ներկայացրել համայնքի կարծիքը, ասել են Սանկտ Պետերբուրգի Սուրբ Կատրինե հայկական եկեղեցու մոտ հավաքվածները։ Նրանք դժգոհել են Փաշինյանի կառավարության քաղաքականությունից, պահանջել անհապաղ ազատ արձակել կալանավորված արքեպիսկոպոսներին, Սամվել Կարապետյանին, մյուս քաղբանտարկյալներին։ Ծածուկ կերպով, այսպես ասած, մի փոքր խմբակով էլի հավաքվել Four Seasons հյուրանոցի ինչ-որ մի դահլիճում պստիկ և այնտեղից Նիկոլ Փաշինյանը ուզում է ներկայացնի այս հանդիպումը որպես համայնքի հետ և մեր այդ վրդովությունը դա է, որ այդ ամեն ինչը կատարվում է ծածուկ ու չի ներկայացնում համայնքի ընդհանուր կարծիքը։ Ցավոք սրտի մենք չկարողացանք հանդիպել Փաշինյանի հետ, ինչպես հասկանում եմ, ամեն ինչ ցուցակով է եղել։ Ուզում ենք փոխանցել, որ այստեղ հավաքված ժողովուրդը եւ նաեւ Ռուսաստանաբնակ շատ հայեր դժգոհ են այն քաղաքականությունից, որ որդեգրել է հիմա Հայաստանի ղեկավարությունը հանդեպ հայ եկեղեցու, հայ հոգևորականների, նաեւ բարեպաշտ հայրենիների, այդ թվում նաեւ բարեգործ, օրինակ Սամվել Կարապետյանի